Մյունխենում իր աշխատանքն է շարունակում անվտանգության 55-րդ միջազգային ամենամյա խորհրդաժողովը։ Խորհրդաժողովի շրջանակներում քննարկվում են սպառազինությունների նկատմամբ վերահսկողության և տարածաշրջանային հակամարտությունների հարցեր։ Այս տարի Մյունխենի ֆորումին մասնակցում են անվտանգության քաղաքականության ոլորտի 600 փորձագետներ, այդ թվում 35 պետությունների ու կառավարությունների ղեկավարներ, ինչպես նաև արտաքին գործերի ու պաշտպանության ավելի քան 80 նախարարներ։ Համաժողովում Ադրբեջանը ներկայացնում է արտաքին գործերի նախարար Էլմար Մամեդիարովը։ Մյունխենի անվտանգության խորհրդաժողովի շրջանակներում Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Էլմար Մամեդիարովը մի շարք հանդիպումներ անցկացրել։ Նա հանդիպել է նաև Եվրամիության հարևանության և ընդլայնման եվրոպական քաղաքականության գծով հանձնակատար Յոհանես Հանի հետ։ Հանդիպմանը մասնակցել է նաև էներգետիկայի նախարար Փարվիզ Շահբազովը։ Կողմերը քննարկել են Ադրբեջանի ու Եվրամիության միջև տարբեր ոլորտներում համագործակցության հարցեր։ Էլմար Մամեդիարովը Եվրահանձնակատարին պատմել է հայ-ադրբեջանական հակամարտության խաղաղ կարգավորման բանակցությունների ընթացիկ վիճակի մասին և ընդգծել է, որ հակամարտության լուծումը համապատասխան պայմաններ կստեղծի տարածաշրջանի զարգացման համար։